Գյումրիի Ֆրիդյոֆ Նանսենի անունը կրող գիշերօթիկ դպրոցի թռչունյաց տուն մանկատան եւ մայրաքաղաքի Էրեբունի համայնքի անապահով ընտանիքների մի խումբ երեխաներ Սուրբ Ծննդյան տոներից առաջ եկել են առաջնորդանից Սուրբ Սարգիս եկեղեցի ստանալու հոգևոր հովվի օրնությունը։ Աստված թող զորացնի բոլորին եւ մեր երեխաներին, որոնք զրկված են ծնողական սիրուց, զրկված են հազար մի հարմարավետություններից, իրապես այն պայծառ ապագան տա, որ իրենք դառնան մեր եկեղեցու եւ մեր պետության ամրապի տանի զավակներ։ Երեխաները մայրաքաղաքում են իրենց վաղեմի բարեկամի Նունյոս բարեկորցական ընկերության նախաձեռնությամբ։ Տիկին Նուշիկով 3 տարի այս երեխաների կողքին է, ասում է, որ ոչ մի ձեռնարկ առանց եկեղեցու ու հոգևորականի օրնության չի իրականացվում։ Ծրագիրը ներենք դրել առաջինը Էրեբունի համայնքում, որտեղ ներառված են 30 երեխա։ Արդեն 4 ամիս է, մենք իրենց մատուցում ենք անվճար համակարգչային եւ անգլերենի ուսուցում։ Ջուլիետան 3 ամիս է գիշերօթիկում, հաճախ է գնում եկեղեցի ու ամեն անգամ նույն բանն է խնդրում Աստծուց։ Աստծուց խնդրեցի լիարժեք ընտանիք։ Երեխաների Երևանյան շրջագայության հաջորդ կանգառը Ավետիք Իսահակյանի տուն-թանգարանն էր, որտեղ մեծանուն գրողն ապրել է իր կյանքի վերջին 10 տարին։ Գրողները շարան-շարան կը կանչին ու եկան։ Կարուն եկավ, անուն շասին ու անցան։ Միջոցառման գլխավոր հերոսը 18-ամյա Խորենն է։ Երազում է երգիչ դառնալ, Գյումրիի Գեղարվեստի ակադեմիայի վոկալ բաժնի ուսանող է, իսկ ամենանվիրական երազանքն արդեն իրականացել է։ Այս տարի բարեհաջող վիրահատություն է տարել ու արդեն կարողանում է հեշտությամբ քայլել։ Բարեգործների աջակցությամբ վիրահատության է ենթարկվել մանկատան 3 ու անապահով ընտանիքների ևս 2 երեխա։